Երևանի Սուրբ Աննա եկեղեցին ևս վաղ առավոտից մարդաշատ էր։ Տարբեր համայնքներից մարդիկ եկել էին մասնակցելու հոգեգալստյան տոնական պատարագին։ Հոգեգալուստը կամ Պենտեկոստը նշվել է դեռևս առաքելական շրջանից։ Քրիստոս իր երկրային կյանքի ընթացքում առաքյալների հետ խոսել էր Սուրբ Հոգեգալստյան մասին։ Իսկ Մխիթարիչը Սուրբ Հոգին, որին հայրը կուղարկի իմ անունով, «Նա ձեզ ամեն բան կուսուցանի և ձեզ կհիշեցնի այն ամենը, ինչ ես ասացի ձեզ», ասվում է ավետարանում։ Սուրբ Աննա եկեղեցում տոնական պատարակ մատուցեց Տեր Վահրամ ավագ Քահանամելիքյանը։ Հոգևորականներն ընթերցեցին օրվա խորհուրդն ամբողջացնող ավետարանական հատվածներ։ «Քո սրբության մարդուկներից նայիր այս տաճարում ներկա քո ժողովրդին օրդեր»։ Քարոս խոսեց Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը։ Սրբազանը Սուրբ Հոգու Գալստյան տոնի առիթով շնորհավորելով բոլորիս, մաղթեց, որ հոգեգալուստը ոչ միայն որպես պատմական իրադարձություն ընկալենք, այլև Սուրբ Հոգու ներկայությունը և զորությունը առաջնորդող դարձնենք մեր ամենօրյա կյանքում։ Սրբազան հայրը նկարագրեց հարությունից հետո հոգեգալստից առաջ առաքյալների շփոթված և միայնակ հոգեվիճակը։ Հավաքվում էին միասին աստվածամոր գլխավորությամբ, մեկը մյուսին քաջալերելու համար, միասին աղոթքի մեջ գտնվելու համար, փոխադարձ զորանալու համար և այդպես սպասելով այն խոստումին, որ տրված էր իրենց, որ Մխիթարիչին պիտի ուղարկեմ ձեզ։ Եվ վերահաստատվելու այն խոստումի մեջ, շոշափելի դարձնելու, որ ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վաղճանը։ Բագրատ Սրբազանը ընթերցեց Քրիստոսի խաչելությունից առաջ տված խաղաղության ու հաղթության պատգամը. «Քաջալերվեցեք, որովհետև ես հաղթեցի աշխարհին»։ Ապա խոսեց դժվարություններին, հալածանքներին հաջորդող հաղթության բերկրանքի մասին։ «Դիմում է մեր Տերը իր աղոթքի մեջ, Հայր Աստծուն ասելով. Սրբացրու նրանց ճշմարտությամբ, որովհետև քո խոսքը ճշմարտություն է»։ Ոչ սոսկական ճշմարտության մասին ճանաչողություն տուր մարդկանց, այլ սրբացրու նրանց։ Ուրեմն ոչ միայն ճշմարտության մասին իմացեք, այլ նաև սրբացրու նրանց, ասում է ճշմարտությամբ։ Ճշմարտությունը սրբացնում է ամեն ինչ։ Ճշմարտության դիմաց ոչ մի բան չի գործում, ոչ մի բան չի աշխատում, ոչ մի երևույթ, անարգանք, պիտակավորում, ոչ մի հարցակում, ոչ մի հալածանք, ոչ մի դավադրություն չի գործում ճշմարտության առջև։ Սրբազան հայրն իր քարոզում հորդորեց հետևել տիրոջ օրինակին՝ լինել ճշմարտախոս, աննահանջ գնալ դեպի ճշմարտությունը։ Խաղաղությունն ու հաղթությունը մեր Տերը չի բաժանում իրարից։ Առանձին խաղաղություն գոյություն չունի, եթե նրա հիմքում չկա արդարությունն ու պարուրված չէ ճշմարտությամբ, ասաց Սրբազան հայրը։ «Ճշմարտությունը մեզ փոխանցողը Սուրբ Հոգին է. Նրան զուգադիր, նրա հետ համբուրվող արդարությունը մեզ փոխանցողը Սուրբ Հոգին է. Խաղաղությունը մեր մեջ հաստատողը Սուրբ Հոգին է. Ազատագրողը Սուրբ Հոգին է. Հաղթանակ պարգևողը Սուրբ Հոգին է, որը նաև այդ հաղթանակը կնքող է. Մեր կյանքը ամբողջ ուղորդված է իրենով, իր առաջնորդությամբ, ոչ գրեհկացած ինչ-որ մի բանի մեջ, թող լինի դա մարդ սահմանափակված, այլ մենք Սուրբ Հոգին ունենք, որովհետև այն գործում է մեր մեջ և մեր միջոցով»։ Լուսինե Բալյան, Սուրեն Տեր Գրիգորյան, եկեղեցական կյանք։